երեխան 2 տարեկան էր, հերթագրեցի մանկապարտեզում թիվ 23, այնտեղ ասացին, որ հերթը կհասնի 3 տարեկան 4 ամսականում, այսինքն սեպտեմբերից նոր կգա, որովհետև խմբերը արդեն ծանրաբեռնված են, հերթագրված, բոլոր երեխաները արդեն հաճախում են եւ հույս չկա, որ այս տարի կգաք, մի խոսքով պետքա սպասեք։ Այս տարվա ընթացքում, երբ որ իմացա, որ այդ մանկապարտեզը կանգնա վերանորոգման, դիմում գրեցի, այնտեղից հանեցի եւ նորից հարց առաջացավ, որ մանկապարտեզում հերթագրեմ, որ գոնե այս տարի սեպտեմբերին հաճախի։ Այս պայն մասնավոր մանկապարտեզ է գնում, որովհետեւ կարծում եմ, որ արդեն պետքա շփվի երեխաների հետ եւ ինքը դրա կարիք ունի, բայց ինչքան էսպես կգնա, չգիտեմ։ Հետքը շարունակում է Երևանում փակված մանկապարտեզների եւ դրանց տարածքների սեփականատերերի ուսումնասիրումը։ Այս անգամ կներկայացնենք Արաբկիր, Քանաքեռ Զեյթուն, Ավան եւ նոր վարչական շրջաններում փակված մանկապարտեզների պատմությունը։ Բոլոր 4 վարչական շրջաններում էլ նախադպրոցական ուսումնական հաստատություններ հաճախելու համար մի քանի 100, ընդհուպ մինչև 1000 երեխաներ կան հերթագրված։ Արաբկիր վարչական շրջանի նախադպրոցական ուսումնական հաստատություններում 2019 թվականի ապրիլի դրությամբ հերթագրված է 846 երեխա։ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում հերթագրված երեխաների թիվը 562 է։ Ավան վարչական շրջանում հերթի մեջ գտնվող երեխաների թիվը 374 է, իսկ Նոր Նորքում հերթագրված է 1015 երեխա։ Մենք սկսեցինք մեծ գործընթաց, նախ գույքագրել ամբողջ տարածքները, թե որ տարածքներում ունենք, որ մանկապարտեզներում կան այնպիսի կազմակերպություններ գործող, որոնց գործունեությունը չի բխում համայնքի լայն շրջանակի բնակիչների շահերից, կան մանկապարտեզներում գործող կազմակերպություններ, որոնք որևէ իրավական հիմք չունեն, եւ այդ գործընթացը կազմակերպելը շատ ավելի հեշտ էր, բայց մեծամասնությունը նաեւ ունի բոլոր իրավական փաստաթղթերը այնտեղ երկարատև գործունեություն ծավալելու եւ այս դեպքում նաեւ գործում են, քանի որ մենք իրավական հարթությունում ենք աշխատում, գործում են դատական process-ներ, վիճարկելու process-ներ եւ այստեղ մենք նաեւ ունենում ենք որոշակի խնդիրներ։ Արաբկիր, Քանաքեռ Զեյթուն, Ավան եւ Նոր վարչական շրջաններում փակվել է 29 մանկապարտեզ։ Ի թիվս այլոց մանկապարտեզների սեփականատերեր են դարձել նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանի հետ փոխկապակցված անձը, արձակագիր ռեժիսոր Աղասի Այվազյանի ընտանիքի անդամները, Երևանի նախկին քաղաքապետ Վանո Սիրադեղյանի փաստաբանը, Արաբկիրի առաջին թաղապետի ընտանիքը, օպերային երգիչ Գեգամ Գրիգորյանը, Ազգային ժողովի падգամավոր ընտրված, բայց մանդատից հրաժարվածի ընտանիքը, Ազգային անվտանգության ծառայության աշխատակցի մայրը, Ավանի թաղապետի նախկին տեղակալի կինը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, Գազպրոմ Արմենիա ընկերությունը եւ այլն։ Երևանի ժամացույցների գործարան բազմբաժնետիրական ընկերությունը Արաբկիր վարչական շրջանում 2 մանկապարտեզ է ունեցել, երկուսն էլ առանձին շենքերով։ Մեկը եղել է Աղբյուր Սերոպի փողոցում, մյուսը Բաղրամյան երկրորդ նրբանցքում։ Աղբյուր Սերոպի 18 հասցեում գտնվող մանկապարտեզը փակվել եւ վաճառվել է 1998 թվականին։ Մի քանի սեփականատեր փոխելով այն դարձել է Ռուզաննա Ասուլյանի սեփականությունը։ Վերջինս նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի թիկնազորի ղեկավար Բագրատունի Բարսեղյանից 15 հեկտար անտառային տարածք էր գնել։ Ծաղկաձորում գտնվող այդ տարածքը մինչ օրս պատկանում է իրեն։ Բացի այդ, Ռուզաննա Ասուլյանը Հովիկ Աբրահամյանի ազգական Գագիկ Պողոսյանի հետ Golden MK ՍՊ ընկերության բաժնետեր է եղել։ Երևանի մաթեմատիկական մեքենաների գործարան ՓԲ-ն Արաբկիր վարչական շրջանում 2 մանկապարտեզ է ունեցել։ Մեկը Կոմիտասի պողոտա 1 շենքի առաջին հարկում, մյուսը նույն շենքի բակում։ Կոմիտասի պողոտա 1 շենքի անկյունում գործած մանկապարտեզը սեփականաշնորհվել է 1996 թվականին։ Սեփականատեր է դարձել արձակագիր ռեժիսոր Աղասի Այվազյանի ընկերությունը, Աղասի Այվազյան ՍՊ-ն։ Մանկապարտեզի փոխարեն տարածքում գործել է Աղասի Այվազյանի կնոջ հիմնադրած Գրետա Վերդյան մասնավոր դպրոց ՍՊ-ն։ 2014 թվականին այդ ՍՊ-ն անվանափոխվել է եւ դարձել է Մ Վեկտոր ՍՊ։ Գրետա Վերդյանը եւ նրան փոխկապակցված անձին դուրս են եկել ՍՊ-ի բաժնետերերի ցանկից։ Նախկին մանկապարտեզի տեղում այսօր մասնավոր նախակրթարան է գործում։
Կոմիտասի 16 շենքի առաջին հարկում մինչև 1998 թվականը համայնքային թիվ 186 մանկապարտեզն է գործել, որը հիմա նախակրթարան է դարձել։ Մանկապարտեզի տարածքը 2003 թվականին ձեռք է բերել Վանյա Սուքիասյանը, որը հետագայում այն վաճառել է Ջուլիետա Ենգոյանին։ Վերջինս այդ տարածքում մասնավոր մանկապարտեզ է շահագործում։ Վանյա Սուքիասյանը փաստաբան է, եղել է ՆԳՆ նախկին նախարար Վանո Սիրադեղյանի պաշտպանը։ Կոմիտասի 61 շենքի մանկապարտեզը փակվել է Արաբկիրի առաջին թաղապետ Հայկ Հովհաննիսյանի որոշմամբ եւ դարձել է իր ընտանիքի սեփականությունը։ Հայկ Հովհաննիսյանի կինը Զինաիդա Մարգարյանը 2018 թվականին նախկին մանկապարտեզի տարածքը, որն օգտագործում էր որպես բնակարան, վաճառել է։ Տեղում այժմ շինարարական աշխատանքներ են ընթանում։ Շենքի բնակիչների խոսքով տարածքը ատամնաբուժարանի է վերածվելու։ Հասրատյան 17 հասցեում այսօր գործում է թիվ 159 մանկապարտեզը։ Երկհարկանի մյուս մասնաշենքը Երևանի քաղաքապետարանը 2015 թվականին Աճուրդում վաճառել է օպերային երգիչ Գեգամ Գրիգորյանին։ Վերջինիս մայից հետո մանկապարտեզի մասնաշենքը դարձել է Գրիգորյանի ժառանգների սեփականությունը։ Համայնքի ավականու որոշմամբ դրոյի 21-21 շենքերի առաջին հարկում տեղակայված թիվ 147 մանկապարտեզը լուծարվել է, իսկ տարածքի մի մասում ստեղծվել է Մինաս Ավետիսյանի անվան նկարչական դպրոցը։ Փակված մանկապարտեզի տարածքի հիմնական մասը բնակարանների է վերածվել։ 2007 թվականին դրոյի 21 շենքի 4 կոտորակ 1 եւ 4 կոտորակ 2 հասցեների առաջին սեփականատերը դարձել է Խիզախ զինվոր ՍՊ-ն։ Ընկերության 50% բաժնեմասերի սեփականատերերն են համապատասխանաբար Պետրոս Եղիկյանն ու Կարինե Հակոբյանը, որոնք 2017 թվականի խորհրդարանական ընտրություններում Ծառուկյան դաշինքի ցուցակով պատգամավոր ընտրված, ապա մանդատից հրաժարված Ալիկ Եղիկյանի ծնողներն են։ Ավան վարչական շրջանի 4-րդ փողոցում գործել է թիվ 1 մսուր մանկապարտեզը։ Այն փակվել է 2002 թվականին, իսկ 782 քառակուսի մետր մակերեսով շենքը 7.900.000 դրամով վաճառվել է Քնարիկ Բայրամյանին։ Նա ԱԱԾ աշխատակից, ԱԺ նախկին նախագահ Կարեն Դեմիրճյանի թիկնապահ Սմբատ Գեղամի Այվազյանի մայրն է։ Ավան Առինջ թաղամասի երկրորդ միկրոշրջանում գտնվող նախկին թիվ 8 մսուր մանկապարտեզի տարածքը ավականու 2002 թվականի որոշմամբ վերածվել է բնակարանային ֆոնդի։ 2009 թվականին համայնքը տարածքը վաճառել է քաղաքացիներին։ Նրանց թվում է եղել օրինակ Նազիկ Ղումաշյանը։ Ղումաշյանը Ավան վարչական շրջանի ղեկավարի նախկին տեղակալ Սամվել Ղումաշյանի կինն է։ Բնակարանը ձեռք բերելուց հետո Նազիկ Ղումաշյանը այն օտարել է այլ անձանց։ Նոր Նորքի առաջին զանգվածում գտնվող թիվ 238 մանկապարտեզի տարածքը 650,000 ԱՄՆ դոլարով գնել է Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Մանկապարտեզի տեղում ստեղծվել է իրանական Շահիդ Ֆահմիդե կրթահամալիրը։ Նոր Նորք վարչական շրջանի Մինսկի փողոցում տիպային շենք ունեցող մանկապարտեզ է գործել, իսկ հետագայում շենքը սեփականաշնորհվել է։ 2010 թվականին շենքը դարձել է Հայրուսգազարդ ՓԲ-ի սեփականությունը, իսկ 2012 թվականին այն վաճառվել է Հայրուսգազարդ ՓԲ-ին պատկանող Տրանսգազշին ՍՊԸ-ին։ Մինչ օրս շենքը պատկանում է նշված ընկերությանը, իսկ տարածքը անբարեկարգ է։ Անունները, մականունները, հեղինակությունները վերցնելու մեթոդները մեզ համար բացարձակապես կարևոր չեն։ Մեխանիզմը հետևյալն է՝ պետական շահերի պաշտպանության շրջանակներում եւ նաեւ սեփականաշնորհման օրինականության ստուգման շրջանակներում մեր դատախազությունը եւ իրավապահ մարմինները միանշանակ իրավասու են ուսումնասիրել եւ քրեական գործ հարուցել, որի արդյունքներով եթե պարզվի, որ սեփականաշնորհումը եղել է անօրինական, հիմքերը կասկածելի են եւ ես վստահ եմ, որ այդպես է եւ կպարզվի դա, բնականաբար նշված քրեական գործերի շրջանակներում հնարավոր է այդ վնասը վերականգնել։ Նպատակը գույքը հետ վերադարձնելն է։ Այսինքն ես անգամ չեմ խորանում, որ մարդկանց դատենք, տանենք, բանտերը լցնենք, բան վերջին հաշվով պետք է ընդհանուր հանրային համերաշխության գանք։ Ես անգամ համաձայն եմ, որ ուղղակի վերադարձնեն այդ գույքը պետությանը, համայնքներին եւ մեր երեխաները տարիներով չլինեն մանկապարտեզների հերթերում սպասող։ Համար եւս առաջնահերթ է ոչ թե այդպես պատժի կրման խնդիրը, հասկանում ենք այստեղ, որ եւ պաշտոնական դիրքի չարաշահում է տեղի ունեցել, եւ գույքի անօրինական որոշակիորեն
հափշտակման խնդիրներ կարող է առաջիկան, այսինքն այստեղ հստակ իրավական խնդիրներ են, բայց առաջնահերթ այո համայնքապատկան շենքերի վերադարձի խնդիրն է, որպեսզի լուծվի նաև երեխաների կրթության իրավունքի իրացման հարցը։ Իմ շրջապատում շատ մեծ է պահանջարկը պետական մանկապարտեզ հաճախելու, այո, եւ խնդիր ունեն բոլորը։ Հերթագրում են տարիներով, ստիպված դիմում են մասնավորի ծառայությանը կամ քոլեջներ կամ ինչ-որ մի ում բախտը բերում է պետական մանկապարտեզագնում, մեծ բարեբախտություն է կարելի ասել։ Փակված մանկապարտեզների վերաբերյալ մեր առաջին հրապարակումից ամիսներ են անցել, սակայն չի ուրվագծվում պետությանը պատճառված վնասի վերականգնման գործընթացը։ Իրավապահները չեն էլ հայտնում, թե ինչ մեխանիզմներով են համայնքային նախկին մանկապարտեզները վերադարձնելու։